Արտադրությունը սկսվել է 2016-ի օգոստոս-սեպտեմբերից, երբ առաջին անգամ փորձարկում էին պելետանալու համար, և նախաձեռնողները և գյուղացիները թերահավատորեն են վերաբերվել, սակայն արդյունքը գերազանցեց բոլոր սպասելիքները։ Արդյունավետ վարելիք է, էլի շատ օպտիմալ, մեր բնակլիմայական պայմաններին համապատասխան շատ էժան վարելանյութի տարբերակ է, ֆինանսապես ծերընդույ է, չաշված որ էկոլոգիապես էլ է շատ ծերընդույ։ Հատուկ տեխնիկասարքավորման միջոցով ծողոտը փոշիացվում, ապա ջերմային մշակման ենթարկվելով վերածվում է պինդ մարմնի։ Մենք կարանք գուկակը լսվի ստեղից, իրա ամբարտակը սա էլի, լցնենք ստեղ, ստեղից ինքը էս սոր շնորիվ կբարձրանա վերև, Պաշխում կկատարանք, ինչքան որ հնարավորություն ինքը ունի արտադրելու, մյուսը հետ գուկա նորից բունկեր։ Ստեղից արտադրածը գուկա վիմ, որտեղ որ հովասման շրջանը կեղնի, ու որն էլ որ ասենք լավ չի արտադրվել, փոքր է, նորից հետ կերտա բունկեր, որ իր չափսը պաշտպանի։ Արտադրվի գուկա, արդեն պատրաստի հումքը մենք ունենք, ու է դրոբերից է կրանք վարենք։ Պելետի մատչելի լինելու մասին փաստում են բասենցիները։ Միրան Ներսիսյանն ամբողջ ծմեր, իր բնակարանը ջերուցել է այս վարելանյութով։ Ասում է, վարվում է ածուխի նման, լավ ջերմություն է ապահովում ու շատ էժան է։ Օրինակ ես մի շաքա արդեն երեք օր է վառել։ Աչքորես եղել, ես պետք է մարի, ես տարի դեսեմ։ Բայց ճյուղը օրինակ ամես մեր դիմացի հարևանը, մեջ 16 կուբամետր փետեմարը հերիք չի են։ Չնայած պահանջը մեծ է, պատվերները շատ, սակայն արտադրամասն այդքան հզորություն չունի, միանգամից մի քանի 100 կիլոգրամ պելետ արտադրելու համար, դրան ավելացրած վառելիքի հում քանդիսացող ծղոտ չկա։ Այս մեր սարքավորումը հիմնական փորձածածադրական են, էլի ժամը 80-ից մինչև 130 մաքսիմում արտադրողականությունի անկումին։ Մեծ պատվերի դեպքում չի են, էլ ինք ինչ-որ նախատեսած չէպես շատ մեծ արդադարական ծավալներ արդադարելու համար, կարելի է մտածենք, միտե ինչ տոնորներ գտնենք, որ մեկ չում գոնե մեծ կոնե 500 կիլոժամ արդադարողականությամբ հոսկագից ձեր բերենք, որ արդեն կրնանանք էլի մեկ չում տանենք մեծ ծավալի, մեծ մասշտաբի արդադարանք ենու սպարողներ ունենանք, ասենք մեծ քանակությամբ էլի, ասենք 50-60-100 տոննա։ Բասենում հիմա սպասում են դոնոր կազմակերպությունների արձագանքին, եթե հնարավորություն լինի արտադրական հզորություն ապահովել, ապա սպառման մեծ շուկա դուրս կգան։ Մարիամ Խալաթյան, Տիգրան Գասաբյան, Օրագից։